Այժմ բազմաթիվ անգամ ասել եմ, երբ որ ինձանից կլսեք կամ ֆուտբոլի ֆեդերացիայից օֆիցիալ կլսեք, նոր դուք այտենց ագրեսիվ հետաքրքրվեք, որևէ մի երկրի մամուլ մի այտենց շուր բանա գցում, սաղով խառնում եք իրար, ու չգիտես ինչի սկսվում է աժոտաժ, ես իմ ներքին ինչ, որ նման խոսակցություններ, նման ինչ-որ ծրագրեր լինեն, դուք առաջին ինձանից կլսեք, բոլորդ էլ գիտեք, ես առասարակ ամեն ինչը նախապես բոլորին զգուշացնում եմ, հայտարարում եմ և ասում եմ, անենց որ ես տենց բաներից տեղյակ չէ, բայց ինչպես բոլորդ գիտեք, ես այսօր գիշերն եմ եկել UEFA-ի կոնֆերանսից, Միշել Պլատինին ինքը երեք չառաջորը նման առաջարկ արեց բոլոր ֆեդերացիաներին և ես ինչի մասին խոսում եմ դեռ նախագիծավ առաջարկությունը արվեց, որ քննարկման մեջ է, դա կլինի լուծում կամ չի լինի, դա հետագայում կերևա։ Փոքր երկրներին այո թույլ տալ իրար հետ միանան ինչ-որ առաջնություն, որպեսզի ֆուտբոլը զարգանա, ավելի ուժեղանա, մեկ երկու թիմը միանան այլ երկրների առաջնությունում, այո նման բան եղել է երեք չառաջորը, որը ես գիտեմ, մնացած ռուսական մամուլում ինչ է եղել, ինչ չէ, մենք բոլոր ֆեդերացիաներով տվել ենք մեր համաձայնությունը, որ այո դա կօգնի, և հիմա այնտեղ խումբ է ստեղծվել, որը կաշխատի և ընթացքում կերևա, դա ինչ է։ Ուրեմն ժողովուրդ, դեռ ես, եթե հիշում եք, երբ որ նոր էի ընտրվել ֆեդերացիայի նախագահ, միշտ ասում էի, խնդիրը դրված է մտնել աշխարհի առաջնության եզրափակիչին մասնակցել, Եվրոպայի առաջնության, բնականաբար բոլորդ հիշում եք, բազմաթիվ անգամ ես նույնիսկ, երբ որ հավաքականը հանդես եկավ, բազմաթիվ քննադատությունների թիրախ եմ դարձել, թե եթե տենց է ինչի է գլուխ գովում, ինչի է ասում, ես որպես ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ, ապա եթե ես չէ, էլով պիտի վստահ լինի իր թիմի վրա, ով անընդհատ խնդիրը դնի, անընդհատ ասի, որ դուք ուժեղ եք, անընդհատ պարտադրի հոգեբաներին և ամեն ինչով, որպեսզի հավաքականը խաղա և ունենա հաջողություններ։ Իհարկե, հիմա մենք ունենք այնպիսի հավաքական, որը հպարտորեն ես հիմա կարող եմ ասել, գիտեք ինչ, ֆուտբոլը կարող ապատայի և չստացվի, բայց այն ու ամեն հենիվ ես հավաքական են հավաքականն, որ մտնում է խաղադաշտն են հաղթելու համար։ Եվ նրանք են տղաներն են բոլորի տաշկի առաջ արևը, որ մի րոպե գլուխ չեն պահում, մտնում են դաշտ, անում են ինձ ուժերի մաքսիմում ունեցած այդ հնարավորությունների չափ։ Ընենց որ մեր հավաքականի առաջ խնդիրը դրված է, որպիսի հաղթի երկու խաղը և դա կլինի ՊրիՅոևով, թե ուղիղ մասնակցենք մեր իմ երազանքն է, իմ երկրի հավաքականին տեսնել Ուկրաինայում և Լեհաստանում տեղի ունեցող Եվրոպայի առաջնությանը։ Ընենց որ մենք պատրաստվել ենք մարտական, անելու ենք ամեն ինչ, որպեսի ունենանք հաջողություն, բայց մենք չմոռանանք, որ ֆուտբոլը այնպիսի խաղա, որ կարող է և նաև ինչ-որ մի բան չստացվի, բայց դա չի նշանակում, որ մենք չենք խաղալու մինչև վերջին մեր ուժը։ Սիրելի ժողովուրդ, ես ինչ գործ ունեմ պայքարել վերավաճառելու հետ, դեմ, դրա ես ինչ գործ ունեմ, դրա համար կան հատուկ մեր երկրում կան կառույցներ, որոնք զբաղվում են դրանով, ես ոչ պատրաստում եմ, ոչ ցանկություն ունեմ վերավաճառողների դեմ պայքարելու, ուզում եք ավելին, ավելի լավ թող վերավաճառվի, ինչ է, ինչ է, դու ժամանակին գնային, գնային, իհարկե չէ, հիմա մինչև մեր 2000 տոմս կա, թող գնան, հետո չգնան վերա, թանկ գնով առնեն, ինչ է, հետ մեր ազգը սիրում է, մնա տունը, քնի ենքան ժամանակ, մինչև ուշացնեն կամ, հիշում եք մի անցյալ խաղերին, ամբողջ
Մի ամիս տոմս չենք կարում վաճառենք, վերջի մի օրը վաճառում է 3-4000 դոլար, գալիս է դետ դրամարկղերի դեմը կուտակումներ էր լինում կամ խաղին ենք գալի, ինչ ենք անում, գալիս ենք խաղին վերջի 20 րոպեն, ու կուտակումներ մենք էլ գիտեք, փառք Աստծո, բոլորի դաշկի առաջ մեր մարզադաշտը ունենք երկու մուտք, չգիտեք ես ինչի բոլորը գալիս են մի կենտրոնական մուտքից, այն դեպքում, որ մենք ծախսեր ենք արել, երկրորդ մուտք սարքեցինք, ամեն ինչ արեցինք, գալիս են մենակ կենտրոնականից ու կուտակումներ. Դրա համար օգտվելով առիթից, նաև կոչեմ անում բոլոր մեր ֆուտբոլասերներին, խաղից թող կես ժամ, 40 րոպե առաջ գան, այո, տոնական մթնոլորտ ենք ստեղծելու, երաժշտություն թող գան, հավաքականի մարզմանը երկրպագեն, ինչ աղա, թող 40 րոպեից շուտ գան, որպեսզի այդ կուտակումները չլինեն։ Իսկ վերավաճառողների դեմ, Էդվարդ ջան, ես իրականում ցանկության դեպքում էլ չեմ կարող պայքարել, որովհետև դա այն բանն է, որ պետք է օրգանը անի կամ, չգիտեմ, հարկայինը երևի իրանց գործնալ, ֆեդերացիայի գործը չի։ Բայց վերավաճառելը դա ամբողջ աշխարհում էլ ընդունված բան է, լինում է, թե հսկողությունն էլ է մի քիչ բարդ էլի։ Ձեզ տեղ է պետք, հենց հիմա հրաժարվում եմ։ Ինչպես։ Ավելի լուրջ ասեմ, ժողովուրդ ջան, իրականը մեծ հաճույքով կհրաժարվեի հիմա, բայց անիմաստով, որովհետև մի 2-3 ամիս է մնացել, լրացուցիչ ծախսերի տակ պետությանը գցել, նոր ընտրություններ լինի, չէ՞ որ ամեն ընտրությունը պետության համար ուղղակի ֆինանսական ծախս է, 2-3 ամիս համար արժի, որ ես հիմա հրաժարական տամ, հեչ չարժի, դրա համար ցանկալի չի, մնացել է 2-3 ամիս, համբեր եք էլի կգնամ, ինչ եք ուզում, քան շատ խանգարում եմ, որպես պատգամավոր ձեզ չեմ լինի, ես եմ ասել, որ դա իմ տեղը չի, և ես գտնում եմ իրականում, նորից եմ պնդում, որ իմ տեղը ազգային ժողովը չի, իմ տեղը այն տեղը, որտեղ ես ինձ ավելի լավ եմ զգում։ Այժողորդ ջան, ինձ դիս մեծ պարգև անկախության, Ղարաբաղի անկախության հետ կապված, և մեր Հայաստանի անկախության, ինձ դիս մեծ պարգև ես երկրում, ով ա ստացե, տեսեք, 4 խաղ ազգային հավաքականների, երիտասարդական և ազգային, այսինքն 4 խաղում մենք պետք է վաստակեինք մաքսիմումը 12-ը, վաստակել ենք 10 միավոր, դրանից մեծ պարգև եմ ես ուզում, ամենում ես պարգևը տվել է ինձ իմ սիրելի թիմը։ Իսկ նախագահան, ես հայտարարել եմ, ամենամեծ բանը, որ արվել է դա, խաղից անմիջապես հետո զանգարել է, ասելա հավաքականի տղաները հերոսներ են։ Դրանից երջանիկ բան, ես կարող եմ սպասել որպես ֆեդերացիայի նախագահ, ժողովուրդ ջան, որպես քաղաքացի և որպես մարդ, ավելի մեծ պարգև որտեղ էլ պետք է սպասեմ։ Ինչո՞ւ մի հատ մեդալ պետք է կախեն իմ ջոգի, որ ես լավ զգամ, երբ որ կգա պարգևի ժամանակը, պարգևը դուք բոլորդ կիմանաք, որ ստացել են, և նաև կիմանաք, որտեղից են ստացել։ Որտեղ ժողովուրդ ջան, այո, մենք ունենք նաև մեծ հայրենասերներ, ֆուտբոլասերներ, որ անսպասելի զանգարում են, իհարկե ասում են, որ մենք պատրաստ ենք հավաքականին պարգևել, օրինակ, մեր Քաջարանի պղնձամոլիբդենային գործարանի տնօրենը, Մաքսիմ Հակոբյանը, զանգումը խաղից հետո, ես ասում եմ, ես ուզում եմ 50,000 դոլար տալ ազգային հավաքականին, ու ուղարկում եմ։ Հենց որ տենց բազմաթիվ մարդիկ կան, նույն չնշեմ, Ալիկ Մկրտչյան, որը բոլորի տակ քիչ հայտնի, հենց որ կան շատ մարդիկ կան, որ նման բաներ անում։ Ցավալի է, բայց ասենք ավելի վատ բան կա էլի, ժողովուրդ ջան, որ մեր, օրինակ, գործարանները դեռ մինչև հիմա չեն հասկացել, որ ավելի մեծ գովազդ է
հովանավորել կամ սպոնսորություն անել ազգային հավաքականին եւ օրինակ ռեկլամները դնել մարզադաշտում։ Շատ քչերն են այդ հասկանում, որ ինչ կարող է դիվիդենդներ բերի հասցույն գործարանները։ Բայց ես համբերատար սպասում եմ, քանի որ գիտեմ մի օր դա էլ այդ կուլտուրան էլ կմտնի մեր երկիրը։